Բարև ձեզ, սիրելի հայրենակիցն է, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերի հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության նվիրյալ քաղաքացին Պողոս Նմբարի անվան մեդալ ստացալ։ Արցախած ձեր շենի 13-րդ դարի հայտի խաչքարը Էլյուրան Տողոմուչի, ադրբեջանցիկ Արցախյան ազատամարտում զոհվածների հուշամալիրի քանդալն։ ԱՄՆ կառավարությունը Բաքվին տալիք ֆինանսական աջակցությունը կտրալա։ Իսլամաթաս հայ հայկական ինքնություն, ադրբեջանցի թիրախավորալն օկուպացված Գրգռժանա Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության Պերվի նախագահ Արմենակ Աբրահամյանի 2022 թվականի համար 91 հրամանագրին համաձայն Արևմտյան Հայաստանը նվիրյալ քաղաքացին արժանանում Պողոս Նմբարի աման քաղաքացիական շքանշանին։ Այս շքանշան տրվում է ինձանց, ով իրենց ակտիվ մասնակցությամբ նմիրումով նպաստան Արևմտյան Հայաստանի կայացման ու զարգացմանը, մասնավորապես մշակույթի դիվանագիտության, սպորտի ու այլ բնագավառներում։ 2024 թվականի մարտի 14-ին Պողոս Նմբարի անվան քաղաքացիական շքանշանին արժանացել է Արևմտյան Հայաստանի Հանրապետության փոխնախագահ Սիմոն Տարունյանը։ Արցախա Շահումյանը շրջանին ծառ շենում ադրբեջանցիք հավանաբար ոչնչացրան 13-րդ դարի հայկական խաչքարը, հայտնում է Արևելյան Հայաստանի կրթության նախարարության գից պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնը։ Հունցը հայտնում է կենտրոնը վկայակոչելով համացանցում հրապարակված լուսանկարներն ադրբեջանցիք շենում է ավիրալն արցախյան պատերազմին վախթը զոհված հայ զինվորների հիշատակի նվիրված հուշահամալիրը։ Շենան անհետացել է նաև 1224 թվի խաչքարը։ Ամերիկյան կառավարությունը 2 միլիոն դոլարով կրճատելա Բաքվին հատկացվող ֆինանսական աջակցությունը։ Վաշինգտոնը, սակայն, հստակեցնում չի, արդյոք նման որոշում պայմանավորված է Բաքվին ռազմական աջակցությունն արգելող 907-րդ լրացմամբ, փոխանցումա թուրան գործակալությունը։ Լրատվամիջոցը վկայակոչելով ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Ռիչ Վերմայի հայտարարությունը, նշում է, որ հաջորդ տարվա հայտերի ԱՄՆ կառավարությունը մտադիր է հատկացնել 12.5 միլիոն ԱՄՆ դոլար։ Վերը ըստ Պաշտոնյայի ներառում է աջակցություն տնտեսական աճին, առևտրի ընդլայմանը, անգլիանի ուսուցմանը, քաղաքասարակության ու անկախ մեդիային, ինչպես նաև իրավապաշտպան կազմակերպություններին ու տարածաշրջան երկխոսության վստահության հասնելի միջոցառումներին։ 1992 թվականի ընդունած ազատության աջակցության ակտի թիվ 907 ենթաբաժինը Վաշինգտոնին արգելում է Բաքվին ռազմական օգնություն տրամադրել։ Սակայն 2001 թվականի սեպտեմբերի 11-ին ԱՄՆ-ի Երան ահաբեկչական հարձակումանը ԵԴ-ը Միացյալ Նահանգների նախագահներն ինչը մեհեն կասեցրալ ընդանձևը հակահաբեկչական գործողությունը իրականացնելու նպատակով։ Այդ գործողություններում Աֆղանստանը մատակարումների հետի օգտագործվել է Բաքվի տարածքը, սակայն Աֆղանստանը ամերիկյան զորքի դուրս բերել է ԵԴ-ը Բաքվագործոն թույլացել։ Այս տարի թիվ 907-ի արգելքը դեռ չի կասեցվել։ Բռնի կրոնափոխված հայերին շրջանում տեղի են ունենում տարատեսակ գործընթացներ, որոնցից մի քանիսը արժանին հատուկ ուշադրության։ Դրանց թվին է պատկանում քրիստոնեություն վերընդունելի կամ կրոնադարձման երևույթը։ Այս խնդիրը գտնում է նաև թուրքական տարբեր կառույցների ուշադրության կենտրոնում, ու այդ ուղղությամբ աշխատանքներ են տարվում մասնավորապես թուրքական իշխանությունների նախաձեռնությամբ։ Վերջին տարիներին հանգամանալից հետազոտություն է կատարվել իսլամից հրաժարված ու այլ կրոն ընդունած քաղաքացիների մասին։ Խնդիրը քննության է առնվել նաև միսիոներական շարժման ակտիվացման համատեքստումը։ Ներկայացված է թե օկուպացված Արևմտյան Հայաստան եկեղեցու վերածված քանի տներ կան, քանի ավետարանաբաժանման մարդկանց ու այլն։ Սրանով փորձել են պատասխանել նաև բավական աշխուժ քննարկվող քրիստոնեություն ընդունող թուրքեր խնդրին և ի վերջո եկան այն եզրակացության վեր կրոնափոխվածների գերակշիռ մասը ոչ թե թուրքերն, այլ օկուպացված Արևմտյան Հայաստան ապրող բնիկներ, այսինքն հայեր։ Մուսուլման համշենցիների միասնական ինքնության հենքը, Արևելյան ու Արևմտյան համշենցիների բաժանումը մեծ մասամբ լեզվական ֆակտորի երայա կատարված։ Լեզուն ինքնության բնորոշման ամենակարևոր ցուցանիշները մինն է, սակայն հիմա խոսքը կինում է Արևելյան ու Արևմտյան համշենցիների մասին, ապա այս չափարոշիչը բավարար չի այս խմբերին, որպես տարբեր ինքնություն որակելի հետի։ Պաճառը ենավեր, որպես Արևմտյան համշենցի բնորոշող խմբի լեզվի մնացուկն է, ապաստան ընճարալ թուրքերենում, բացի այդ Արևելյան համշենցիներին հետ օնին համատեղ անցյալի ընկալում ու համատեղ մշակութային արժեքն է։ Բավարար տվյալներ չկան, թե Արևմտյան խումբ կոչված համշենցիների լեզուն հիբիա վերացալ, սակայն որոշ վկայությունը ենթադրություն է անելի առիթ են տալիս։ Այդ վկայությունները մինը Ռուդիգեր Բենինգհաուզի մեջ բերում նա աշխարհագետ Կարլ Ռիթերինան է, իրանց մեջ հունցը հին ժամանակներում դիել պահպանվալա քրիստոնեական մշակույթը լոկ արտակնապես նետևում Ղորանին։ Իրանց կանայք հայերենից բացի լեզու չեն գիտում։ Սա 19-րդ դարի կեսերին պատկանող վկայությունն է։ Անկասկած համշեն բնակվում նաև մարդիկ, ովքեր երբեք համշեններեն խոսալ չեն, որտեղ գիտում ենք վերոսմանյան ժամանակաշրջանում համշենում այլ ընտանիքներ են բնակեցվել։ Հետևաբար որպես առանձին ինքնություն հանդիսացող համշենցիք ու այդ բնակավայրում բնակվելի պատճառով միայն համշենցի կոչված բնակիչն են այս աշխարհագրական շրջանում միասին ապրալ։ Եկվորներն ու տեղացիների միջև իրաց փոխազդեցությունը լարվածությունը մեկ այլ ուսումնասիրության առարկա է։ Բավարարվին փոխ
փոխազդեցության մի օրինակով։ Դա Աբդուլհամիդ II-ի ժամանակաշրջանում մի փաստաթուղթ տա վերում ասմավել պատվիրալան Հոջաղուլու Թայարը Սեդիրողլու Դուրսունը Ջևիբոլու Իսմայելը։ Վկայում է այն մասին, որ տեղի շրջանում բնակվող որոշ ընտանիքն է ռուս-թուրքական պատերազմանի ետը բնակեցված մի քանի ընտանիքն է մուսուլման ունենալ, ու տեղական ղեկավարներն պիտի գործեն հաշվի առնելով այս հանգամանքը։ Կրկժան ադրբեջանական ISTMA TV հեռուստալիքով մի տեսանյութ նշան տվավ վերնկարահանվալ օկուպացված Ստեփանակերտ քաղաքին Կրկժան թաղամասում։ Տեսանյութը ներկայացնում է Կրկժանում գտնվող ավերակված Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին։ Տեսանյութը վերնագրված է որպես Խանքենձիում քանդված աղվանական հուշարձաններ, սրա մասին գրում է Monument Watch-ը։ Տեսանյութը ակնհայտ քարոշչական բնույթ ունի, դա միտված է ծառայելու ադրբեջանական քարոշչամեքենայի առաջին քաշած հիմնական թեզին՝ իբր թե հայերը հայկականացրան տեղի աղվանական եկեղեցին են։ Այս թեզը իհարկե թեզա չի, սակայն վերնագրից տեսնում ենք, որ իհայտ եկան մի այլ վտանգավոր խոսանյութ։ Էնա վեր հայրը իբր նաև քանդել են աղվանական հուշարձաններ։ Այս տեսանյութը նաև սկսում են տարածել ադրբեջանական սոցցանցերում, Խանքենդիում քանդված ոչնչացված աղվանական հուշարձաններ վերտարությամբ։ Տեսանյութում կա վեճ ու ոչ մի տեղեկություն ավերակների մասին, անգամ հիմնավորում Թահիբիա քանդվել հուշարձանը Խ ավերակ։ Տեսանյութում ներկայացված ավերակներն գտնվում են օկուպացված Ստեփանակերտ քաղաքին Կրկժան թաղամասումը Յուրան բարձրադիր տեղավայրումը։ Փաստորեն 19-րդ դարում հայկական գյուղում կառուցված հայկական եկեղեցին վերադրբեջանցի խորթային տարիներին վերնաձալ անասնագոմի ադրբեջանական ռոպագանդային հետի աղվանական եկեղեցի է ավերված հայերի կողմից։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա հետ ես քանդակ նախատեսած շնորհակալություն ուշադրության հետ պնդկացիք։Սիրունս էգոլ իմ դիա ժամանակ ազդոմա